Մարտի 24 ժամն արդեն 17:30 րոպե եւ դա նշանակում է, որ շատ շուտով Հայաստանի ազգային հավաքականը կսկսի նոր մրցաշարժանը։ Կես ժամից կսկսի ընկերական հանդիպում, որտեղ Հայաստանի հավաքականը կմրցի Էստոնիայի հետ։ Եվ առաջիկա 30 րոպեների ընթացքում մենք հիմա Football Plus-ի YouTube-յան ալիքի եթերում կփորձենք հասկանալ, թե ինչպես է մոտենում այս խաղին մեր ընտրանին եւ ինչ նպատակներ այն հետապնդում։ Պարոն Բեղդասարյան, հետաքրքիր է առաջիկայում մեզ բավականին հետաքրքիր հանդիպումներ են սպասում ընկերական։ Որքանով են դրանք կարևոր մեր հավաքականի համար? Բնականաբար շատ կարևոր է պաշտոնական մրցաշարերից առաջ, որովհետև ինչքան շատ ընկերական հանդիպումներ ես անցկացնում, այնքան ֆուտբոլիստները գոնե խաղային պրակտիկա են ունենում եւ ֆուտբոլը գիտակ թիմային խաղ է, շատ կարևոր է ֆուտբոլիստների միջև հստակ համագործակցություն, օղակների միջև։ Դրա համար այդ իմաստով շատ կարևոր է, հատկապես ես կարծում եմ, որ այս մրցակիցները շատ հաջող են ընտրված եւ Էստոնիայի եւ Լիտվայի հավաքականները, նկատի ունենալով որ ազգերի գավաթի խաղարկությունում մեզ մոտորապես այդպիսի մրցակիցներ են լինելու, որ գոնե մենք իմանանք այսօր մեր հավաքականի ինչպիսի վիճակում է։ Լավ, հետաքրքիր է, հիմա մեր հավաքականի մրցակիցը Էստոնիա հավաքականն է, որը նախկինում խորհրդային միության անդամ է եղել։ Հետաքրքիր է, ինչպիսին էր այնտեղ ֆուտբոլը եւ ընդհանրապես ինչ կարծիք ունեք դուք էստոնական ֆուտբոլի մասին։ Այն տարիներին Էստոնիան երևի ամենա ֆուտբոլային առումով ամենաթույլ հանրապետությունն էր, այն իմաստով ես նույնիսկ զարմանում եմ, որ այդպիսի հանրապետությունը, որը բոլոր դեպքերում ես կարող եմ ասել, որ եվրոպական մտածելակերպ ունի այդ ժողովուրդը, էստոնացիները, ֆուտբոլի նկատմամբ ես չգիտեմ, երևի երկրի ղեկավարությունը այդքան ուշադիր չէր, ինչպես ասենք Հայաստանում, Վրաստանում եւ մյուս հանրապետություններում, եւ զարմանալի չէ, որ խսում տարիներին հաստորեն ես չեմ հիշում, որ ասենք Տալինի կամ Էստոնիա ինչ որ թիմ զարմացներ, ասենքան Էստոնիայում ֆուտբոլը այդքան էլ զարգացած չէր, բայց անկախացումից հետո այսօր այդ փոքրիկ հանրապետությունը, եթե մենք նկատի ունենանք նախկին խսում նախկին հանրապետությունները, այսօր շատ-շատերից է առաջ գնացել։ Լավ, այս հետաքրքիր ամեն դեպքում նշում եք, որ ավելի ցածր մակարդակ ունեն, բայց այսօր ստացվել է այնպես, որ նրանք մեզնից ավելի բարձր մակարդակ ունեն ու անգամ FIFA-ի այդ վիճակը աստիճաններով մեզնից բարձր են։ Ուստի հենց հիմա առաջարկում եմ ժամանակ չկորցնենք եւ 1-2 րոպեով ծանոթանանք ինչպես էստոնական կյանքին, այնպես էլ էստոնական ֆուտբոլին։ Մարտի 24-ին Հայաստանի ազգային հավաքականին կդիմակայի Էստոնիայի ընտրանին երկու բարձրացելով ակնարկի մասին պետք է նշենք, որ այն Եվրոմիության ամենասակավաթ բնակչության երկրներից մեկն է, բայց եւ նախկին ԽՍՀՄ երկրների շարքում մեկ շնչի դնա է հուսանիշով առաջինն է։ Համաշխարհային բանկային համարում է եկամտի բարձր մակարդակով տնտեսություն ունեցող պետություն, իսկ երկիրը կառավարողը Կինը, 48-ամյա Կերստի Գալյուլայդը։ Հարթաբարյանին այս երկրի ամենաբարձր կետը Սուր Մանա Միագին է, որն ունի ընդամենը 317 մետր բարձրություն։ Համաձայնվեք, որ մեր երկրում նման բլուրներ կարելի է տեսնել գրեթե ամեն քայլափոխին։ Սա շատ կարճ երկրի մասին, իսկ ֆուտբոլ խաղալ Էստոնիան սկսել են դեռևս 20-րդ դարասկզբից, չնայած ողջ ընթացքում մեծ հաջողություններ այս երկրի ընտրանին չի գրանցել։ Լավագույն արդյունքը եղել է Եվրո 2012-ի որակավորման փուլի play-off դուրս գալը, որտեղ նրանք պարտվել են Իռլանդիայի ընտրանուն։ Իդեպ Իռլանդիայի փոխարեն կարող է լինել Հայաստանի հավաքականը, եթե Իտուրալ դե Գոնսալեսի կարմիր ցույցը տարբերես ոսկուն, իսկ մեր ընտրանին էլ այդ խաղում հաջողության հասնել։ Էստոնացիների Հերիխ Մխիթարյանը Ռագնար Կլավանն է, ով Հենիխի նման խաղում է Անգլիայում, բայց արդեն Լիվերպուլի կազմում։ Կլավանը 4 տարի անց մեջ ճանաչվում է երկրի լավագույն ֆուտբոլիստ։ Էստոնիայի հավաքականի ավագի դերակատարը վստահում են հենց նրան, ազգային հավաքականի մարզաշապիկով նա հասկացել է 122 հանդիպում։ Այդ տեսանկյունից ռեկորդակիրը հավաքականի ներկայիս գլխավոր մարզիչն է Մարտին Ռեյմը, ով 157 հանդիպում է հասկացել։ 46-ամյա մասնագետը 2016 թվականից է գլխավորում ազգային հավաքականը, ու այս ընթացքում էստոնացիները 19 խաղից 9 հաղթել են, իսկ նրա օգնականին պատկանում է 1 այլ ռեկորդ։ Անդրես Օպերը Էստոնիայի հավաքականի կազմում ամենից շատն է գոլ խփել՝ 38 անգամ։ Էստոնացիները հիմա FIFA-ի դասակարգման առաջարկում 86-րդն են, մեծ գերազանցում են 5 աստիճանով, իսկ ազգերի լիգայում ընդգրկված են C դիվիզիոնում։ Բարեկ
հավաքականները մենք հիմա գտնում ենք հանրապետական մարզադաշտում, թիմերն արդեն նախավարժանքի մեջ են, տրիբունաները աստիճանաբար լցվում են։ Շարունակելով խոսել այսօրվա խաղի մասին, հետաքրքիր ինչ որտեղ մեր կազմը այսօր, ինչ որտեղ կադրային խնդիրներ մենք ունենք, ինչ կասեք մեր կազմի մասին, առանցքային միշակ ֆուտբոլիստներ բացակայում են, մասնավորապես հարցակման գծից Ռուսլանը Կորյան չկա, Արթուր Սարգիսովը չկա, Հովհաննես Համբարձումյանը կա, բայց խաղային շատ քիչ պրակտիկա է ներկայանում, հետաքրքիր է ինչ մարզավիճակում Օզբիլիզայով մոռացա արդեն Օզբիլիզին էլ նշել։ Ես մտածում եմ, որ գնացել է Շերիփ, խաղային պրակտիկա կունենա եւ մեր միջին գիծը կդառնա այնպեսին, ինչպեսին, որ ասենք 2012 թվականին էր, դա շատ մեծ կորուստ է ցավոք սրտի։ Ինչ անել։ Ես ասեմ, ճիշտ ասած, ես այս հանդիպան հետ կապված անհամբերությամբ սպասում եի, թե Արթուր Պետրոսյանը մեկնարկային ինչպեսին կազմ է ասպարեզ դուրս բերելու։ Ես ցանոթանալով կազմի հետ տեսա, որ ընդամենը մեկ նորեկ է, եթե չեմ սխալվում, դարպասապա Արամ Հայրապետյանը։ Գիտեք, ես ասեմ, Դավիթ, մեր ամենամեծ խնդիրը ոչ միայն պաշտպաններն են, այլև դարպասապահի հարցն է, դարպասապահն էլ բնականաբար պաշտպանության մաս է կազմում, եւ այն ցուցակը, որ Արթուր Պետրոսյանը ներկայացրել էր, երեք հատ դարպասապահ են հայտավորված այսօրվա հանդիպմանը, երեքն էլ որ ինչքան էլ որ զարմանալի, խաղային ոչ մի րոպե չեն հասկացել, ոչ մի հանդիպան չի մասնակցել։ Իզուր չեն ասում, որ դարպասապահ թիմի կեսն է, եւ ես շատ լավ եմ հիշում, որ օրինակ Նիկիտա Սիմոնյանը ինչքան մեծ տեղ էր տալիս դարպասապահին 73 թվականին, Ալյոշա Աբրամյանին նա բարձր մակարդակի դարպասապահ դարձրեց, որովհետեւ ամեն մի պարապմունքի ինք առանձին էր Ալյոշայի հետ մարզվում։ Ես չգիտեմ ինչն է պատճառը, պատմության ընթացքում Հայաստանից ընդամենը բարձր մակարդակի մտքից գալիս են ընդամենը 3 դարպասապահ՝ Սերգե Զատիկյան, Ալյոշա Աբրամյան, Ռոման Բերիզովսկի։ Ըստ երևույթին անհրաժեշտ է շատ քիչ տարում, չնայած բոլոր թիմերում էլ գիտես դարպասապահի մարզիչներ կան, բայց որքան են զարմանալի։ Ուրիշ խնդիրներ են կան, ես չեմ ուզում ցավանալ, որովհետեւ Ամեն դեպքում հուսանք այսօր Արամ իսկապես լավ հանդիպում կասկածնի, որովհետև վերջին խաղերում ստաբիլ կերպով նա բանանցի կազմում խաղում է, անգամ առաջնության վերջին օրի Գանձասարի հետ խաղում նա վնասված ստացավ, բանանցը փոխարինան իրավունք չուներ, բայց նա մինչև վերջ իր տղամարդկային որակները դրսևորելով կարողացավ խաղը շարունակել։ Հետաքրքիր է, էստոնացիների մասին նորից խոսենք, նրանց առաջատարը, նրանց Հենրիխ Միխտյանը, այսպես ասենք, Ռագնար Կլավանն է, մենք նրա հետ ենք հասցրել շփվել, ուստի հենց հիմա առաջարկում եմ, որպեսզի մեր երկրպագունները տեսնեն, թե ինչպես ենք, ինչ կարծիք ունի Լիվերպուլի ֆուտբոլիստը առաջկա խաղի Հայաստանի ավականի եւ ընդհանրապես Հենրիխ Միխտյանի մասին։ Հայաստանի հավաքականի թաղած լավական գալիքներ ունենք, արդեն ուսումնասիրել ենք, մրցակցին գիտենք ուժեղ եւ ցուլ կողմերը, կարծում եմ, որ Հայաստանի հավաքականը լավ թիմ է, Հենրիխ Միխտյանի դեմ Անգլիայում խաղացել եք, ինչ կասեք նրա մասին։ Նա միշտ լավ է հանդես գալիս ու դժվար կառավարելի է, ես միշտ նա լավ ֆուտբոլիստ է, այնպես որ պետք է շատ ուրախալի լինենք։ Սայր Լիվերպուլի ավակի տեսակետ, Լիվերպուլի ֆուտբոլիստի եւ Էստոնիա հավաքականի ավակի տեսակետները։ Հիմա խոսենք արդեն մեր հավաքականի մասին, օրեր առաջ Հայաստանի ազգային հավաքականի ավակը Հենրիխ Մխիթարյանը 8-րդ անգամ ճանաչվեց Հայաստանի տարվա լավագույն ֆուտբոլիստ, նախ ինչ կասեք այդ կապակցությամբ, արդեն մի կողմից այլընտրան կարող է լինել, մի կողմից Հենրիխը փակել է բոլորի ճանապարհը, բայց թող բարի լինեն, այդ բոլոր ֆուտբոլիստները մտածեմ, որ իրենք էլ կարողանան հասնել այդ բարձունքին, դա Հենրիքի իհարկե մեծ նվիրվածության, աշխատասիրության, իր տաղանդի արդյունք է, եւ բնական է, որ այս անգամ նույնիսկ բոլորը գրեթե իրեն ձայները տվել էին Հենրիքի օգտին, մի հոգեր եղել, էլ ես շատ եմ ուզում իմանալ այդ մեկը ով էր, որ Միրան Մանասյանը, Ալաշկերտի հարձակվող Միրան Մանասյանն էր, որ Հենրիքի օգտին չտվել, այո։ Լավ, հիմա մենք շատ արագ ներկայացնենք, թե ինչ են մտածում մեր հավաքականի ֆուտբոլիստները առաջիկա խաղի մասին, որից հետո անմիջապես կխոսենք արդեն մեկնարկային կազմերի մասին։ Դրսած խաղի չեմ համարում, որ ինչ-որ հատուկ խաղ լինելու ինձ համար։ Այո, հիշում եմ, որ առաջին գոլը սկսել եմ Էստոնիայի դարպասը, եթե հնարավորությունով այս անգամ էլ կփորձեմ գրավել նրանց դարպասը եւ ամենակարևորը հաղթել այդ բանը։ Ընկերական հանդիպումներ են, բայց մենք ինչպես միշտ մտնելու ենք հաստանակի համար, ճիշտ է, փոփոխություններ են լինելու, ունեմ փորձել եմ դա ներկայացնել, բայց միայն հաղթանակ։ Շատ լավ, արդեն ուսումնասիրել ենք մրցակցը։
հա հարցը ասած թվերք են ատլետիկ թվերք են ֆիզիկապես ուժեղ բայց ֆիզիկապես ուժեղ բայց մենք համ էստոնիային համ լիտվային չենք զիջում ոչ մի բանով ու պետք է պայքարենք այս ընկերական 4 խաղերը միջև ազգերի լիգա լավ անցկացնելու հաղթելու ու նորմալ պատրաստվելու ազգերի լիգային Բարեկամներ, հետաքրքիր է, որ երեք ֆուտբոլիստներն իրենց հարցազրույցների ժամանակ նշեցին, որ տակտիկական նոր փոփոխություններ են սպասվում։ Հետաքրքիր է տեսնել, թե ինչ փոփոխություններ է կատարել այս խաղում Արտուր Պետրոսյանը։ Նշեմ, որ տակտիկական տեսանկյունից ինչ փոփոխություններ արդեն նկատվում են։ Մեր թիմը այսօր հանդես է գալու 4-1 տակտիկական դասավորությամբ։ Դարպասապա Արամ Հայրապետյանն է, պաշտպաններն են աչիս կգործի Կամո Հովանեսյանը, սա նույնպես նորություն է, որտեղ իր ակումբի կազմում Կամոն արդեն սովորենք, որ նա խաղում է եզրային կիսապաշտպանի դիրքում, ձախ պաշտպանը Գագիկ Դաղբաշյանն է Կենտրոնական պաշտպաններն են Վարազդատ Հարյանն ու Հայկ Իշխանյանը, հենակետայինի դիրքում Ռումյան Հովսեփյանը կգործի, եզրերից կգործեն Գևորգ Ղազարյանն ու ամենայն հավանականությամբ հոգեբանությունը շատ մեծ նշանակություն ունի։ Եվ ընդհանրապես մեծ սպորտում հոգեբանությունը մեծ նշանակություն ունի, այնպես որ ես կարծում եմ Արսեն Բեգլարյանին այդուհանդերձ անհրաժեշտ էր հրավիրել, որտեղ բոլոր դեպքերում ինքը անհրաժեշտ փորձ ունի։ Բայց գիտեք որն է, օրինակ այնպես է ստացվում, չգիտեմ ինչն է պատճառը, եթե մեկը վատ է խաղում ու ցավոք սրտի նրա ճանապարհը փակվում է, օրինակ Գրիգոր Մելիքսեթյանը մի խաղ վատ խաղաց եւ վերջ, արդեն հավաքական նրա համար գոյություն չունի։ Կամ Արադ Առաքելյանին վերցնենք Մակեդոնիայի հետ, ձերքով խաղաց, նրա ճանապարհն էլ փակեց, բայց փաստորեն երկուսն էլ գտնում են իրենց ուժերի ցակման շրջանում։ Իսկ դարպասապայի համար մենք պետք է շատ նրբորեն մոտենանք, մենք պետք է աշխատենք մեր լավագույն դարպասապահը պատրաստել, թե չէ Յուշենկոյի հետ հույս կապելը ես թվում է արդեն անիմաստ է։ Լավ, շատ քիչ է մնում հավաքականի խաղի մեկնարկին, ինչ ակեք լավատեսական նոտը վրա ավարտենք, ինչ ենք սպասում այս խաղից։ Ես ճիշտ ասած անկախացումից հետո կարծում եմ մենք միշտ Էստոնիային կհաղթենք, միշտ մտածում եմ այդ խորթային տարիների մասին, բայց գիտես մենք 4 անգամ հանդիպել ենք Էստոնիայի հավաքականի հետ, 2 անգամ պարտվել ենք, 1 ոչ ոքի, 1 անգամ հաղթել ենք, բայց այդ Էստոնիան այսօր անհամեմատ լուրջ թիմ է, լուրջ թիմերի հետ է խաղացել, այս տարի մասնավորապես Շվեդիայի պես հավաքականին, որը Իտալիայի հավաքականին դուրս է թողել, ոչ ոքի է խաղացել, ուզում եմ ասել, որ Էստոնիայի հավաքականը, բայց այդ Էստոնիայի հավաքականի առավելությունը նա է, որ բոլոր դեպքերում Էստոնիան Եվրոպայից մոտ է, եւ ֆուտբոլիստների համար դժվար չէ տեղավորվել իրենց թեկոս հարևան երկրներում։ Ես նայել եմ 5 հատ Նորվեգիայի, 5 ֆուտբոլիստ Նորվեգիայում են խաղում, 4-ը Ֆինլանդիայում են խաղում, ասենք հասկական փորձ ունեցող ֆուտբոլիստներ են խաղում, կարծում եմ մեր թիմի համար հեշտ չլինի, այդուհանդերձ սպասենք մեր հավաքականի հաղթանակին։ Իրոք, իսկապես լավատեսորեն տրամադրվենք առաջիկա խաղին, անկախ ամեն ինչից հուսանք, որ մեր հավաքականը դուրս կգա խաղադաշտուց, իսկապես ցուցիստային խաղը, որը մենք սպասում ենք։ Նշեմ մեր աշխատանքային ռեժիմի մասին, ընդմիջմանը կարող եք նորից հետևել, մենք նորից աշխատելու ենք ուղիղ եթերում կարող եք հետևել նաև խաղից հետո ֆուտբոլիստերի տեսակետներին, այն նույնպես հեռարձակվելու մեր YouTube-յան ալիքով, իսկ հիմա առաջարկում ենք ձեզ դիտել մի տեսանյութ, որտեղ արդեն մեր քաղաքացիներն են ասում, մտածում, խորում այս խաղի մասին եւ նշում, թե ինչ սպասելիքներ ունենք։ Կհանդիպենք ընդմիջմանը։ Մարտիկը լավ էլ շատ ժամանակ են անցկացնում արդեն Սպոստելիս, իսկ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականն էլ սկսում էր ելույթները։ Առաջիկա օրերին մեր ընտրանին ընկերական 2 հանդիպում կանցկացնի նախ Էստոնիայի, անհետև Լիտվայի հետ։ Մենք զբոսնել ենք Երևանի փողոցները ու փորձել հասկանալ, թե ինչ ելք են կանխատեսում մեր հայրենակիցները։ Ուսանք հաղթեն էլի։ Մարզադաշտ հաճախելու ես։ Ցավոք չէ, որովհետև զբաղվածությունը շատ մեծ է։ Իսկ ինչպես ես հետևելու մեր հարցը։ Հերոսացիցով։ Դես դուխները տեղնի կաղթեն էլի։ Կարևոր ցանկությունն է։ Գնալու եմ մարզադաշտ, մարզադաշտ հետևելու եմ։ Կանավոր կերպով հաճախում եք։ Հա, հիմնականում հաճախ։ Ինչ կասեք, ինչ խաղի սպասում։ Էստոնիայի հավաքանը լավ հավաքան է, ֆիզիկապես շատ ուժեղ, բայց մերոնք ամեն հաղթելու են։ Բայց ես ընդհանրապես ֆուտբոլին չեմ հետևում, չէ։ Սիրահարցը։ Հաստատ գիտեք ինչ կա։ Հա, Հենիկ Շխտարյան եմ։ Արժի նրա խաղակնա դիտել։ Իհարկե արժի։ Մեր ազգի պարտանքներից մեկն է ինձ թվում։ Գնալու եմ 24-ին։ Չեք ստանում, ի՞նչ խաղի սպասում։ Հայերի հաղթանակ։ Ինչ կասեք ընդհանրապես, ինչ պետք է անեն դրա հաղթանակ։ Պետք է լավ խաղան։ Իսկ հայերը լավ խաղան, հուսով եմ։ Վստահ եմ ավելի ճիշտ։ Ցավոք սրտիս է քաղաքիշ եմ, կբացակայեմ չեմ լինելու ստեղ, բայց ցանկանում եմ հաջողություններ, որ հաղթենք։ Հաղթարակ։ Ամենալավը։ Ամենաուժեղնա ու ամենալավնա։
քանի որ մեր հայերն են։ Մեր հայերը ինչ էլ անեն, ամենալավն է։ Չէ, ինչի՞։ Աշխատանք եմ լինելու։ Բայց հետևելու ես։ Անպայման։ Ինչս, ինչ պետք անենք, որպեսզի հաղթենք այդ խաղերը։ Որակյալ խաղ ցույց տանք, էլի։ Հավաքականը մնացած իր խաղերից տարբերվի, էլի, այսօրվա խաղով, որպեսզի հաղթանակի հասնի։ Մալեք մարզադաշտ։ Էստոնան, չէ, մարզադաշտ ես չեմ ճանաչում։ Այս տարիքին էլ մարզադաշտ չունես։ Ճիշտ ասած չեմ ացելելու, բայց հետևում եմ մասնիկներին իհարկե։ Շատ կցանկանայի, որ մեր հավաքականը հաղթեր։ Չէ, դժվար այցելեմ, բայց հերուսացիությով եթե ցուցադրեն, նայած ինչ ժամի կլինի իհարկե։ Հետո է շուտ կրկնությունը լի չէ դալիս։ Չնայած կրկնությունը հետաքրքիր չի։ Ինչ չեք ացել մարզադաշտ։ Ժամանակի խնդիր է, ժամանակ։ Այս անգամ ոչ, քանի որ այս անգամ խնդիրներ կա ժամանակային առումով, բայց ընդհանրապես գնում եմ, հույսս չեմ կորցնում վերջին, որ մի օր էլ կարող է Հայաստանը դուրս գա խմբից։ Խաղակնկալում առաջ։ Եթե հաշվենք, որ Էստոնիա հետ է խաղում, անկեղծ ասած լավ խաղակնկալում ու վստահ եմ Հայաստանը հաղթելու, հա։ Ցանկության դեպքում կուզեմ, որ Հայաստանը հաղթի, իսկ եթե Ռեալ, չեմ կարող ասել, եթե անկեղծ։